Շնորհակալություն։ Կատարողական վարույթի փաթեթն է, որը բավական մեծ ծավալ է և բավական լուրջ փոփոխություններ են, հիմնարար ինստիտուտային փոփոխություններ են առաջարկում։ Պարոն Վալյան, Աստրետ ինստիտուտի մասն եմ նախուզում հարցնեմ, սա կարևոր ինստիտուտ է, հատկապես ոչ դրամական պահանջների կատարողական վարույթի ապահովման տեսակետից։ Տեսեք, մենք 21 թվականի կեսերից ունենք օրինական ուժի մեջ մտած դատական ակտ, երբ Արման Բաբաջանյան պետք է ներողություն խնդրի հայաբուխական դաշնակցունից, Գերագույն Մարունից, բոլոր անդամներից, մինչև այսօր իրացված չի, այս ակտը այդպես էլ չի կատարվել։ Մոտավորապես մի 10 դիմում ուղղվել է դատախազություն։ Դատախազությունը անընդհատ, ամեն անգամ գլխավոր դատախազը մակագրում է դատախազի տեղակալի վրա, նա Երևան քաղաքի դատախազի վրա, նա չգիտեմ ուր, վերջում ոչ մի արձագանք։ Հիմա այս ինստիտուտը, որ առաջարկում է, ինչպես է այն անցումային փուլում նախ ներդրվելու, երկրորդ ինչ են լինելու այն վարույթների հետ, որոնք որ այս պահի դրությամբ ըստ էության իրացված չեն մեծ հաշվով, այսինքն չի կատարվել դատական ակտերը, և այս ինստիտուտի առհասարակ ակնկալիքը որքանով պետք է ապահովի դատական նման ակտերի կատարումը։ Երկրորդը վերաբերում է այս գլոբալ փոփոխությունների օրենսդրական տեխնիկային։ Արդյոք միջազգային փորձում կա հստակություն, կատարողական վարույթը ինքը օրենսգրքով կարգավորվող ամբողջություն է, թե օրենք է առանձին, որտեղ այն առնչվում է ճիշտ է լինելով վարչարության վարչական վարույթի մի առանձնահատուկ տեսակ, բայց այնուամենայնիվ առնչվում է իրավունքի գրեթե բոլոր ճյուղերին, գրեթե բոլոր հարաբերություններին։ Եվ արդյոք զուտ միայն որպես օրենք, սա բավարար է իր համակարգային մոտեցումը կիրառելու տեսակետից։ Եվ վերջապես երրորդ հարցադրումը, նորից ինստիտուցիոնալ առումով նկատի ունեմ, որքանով է այն առնչվում նաև այնպիսի ակտերի կատարման ապահովմանը, որոնք օրինակ գալիս են նոտարական հատվածից, այսինքն ոչ դասական իմաստով դատական ակտերից, այլ ավելի շատ այն ինստիտուտներից, որոնք որ օրենքով վերապահվել են նրանց կողմից որոշակի իրավաչափ որոշումների կայացում, բայց դրանց կատարումը տարբեր պատճառներով ձգձգվում է։ Այսքան, շնորհակալություն։ Պարոն Մինասյան, Աստրենտ ինստիտուտը ամբողջությամբ նոր ինստիտուտ ենք ներմուծում, ինչը այո մեծապես ամբողջությամբ պայմանավորված է ոչ դրամական պահանջներ ենթադրող կատարողական վարույթներին, դատական ակտերին։ Ինքը նախատեսում ենք նախնական և վերջնական Աստրենտ, բոլոր դեպքերում դա դատարանն է որոշելու, այդ որի արդեն հետո պահանջատիրոջ դիմումով, և ձեր վկայակոչած մասնավոր դեպքը կներեք չեմ կարող հիմա մտաբերել, բայց վերաբերում է այդ խումբ կատարողական վարույթներին։ Ինչ վերաբերում է ներկայումս եղած կատարողական վարույթների վրա տարածվելուն չտարածվելուն, անցումային դրույթներով կարծում եմ քննարկելու է ստեղ խնդիր կա, ինչքանով ինքը կվերաբերի կամ ոչ, որը դեռ կհասցնենք ձեզ հետ առանձին քննարկել, բայց այս ինստիտուտը ներդրվում է հենց այդ ոչ դրամական պահանջներ ենթադրող կատարման ենթակա ակտերի կատարման հարցը ավելի արդյունավետ լուծելու համար։ Միջազգային փորձի հետ կապված մենք ամբողջ այս ընթացքում, աշխատանքային պրոցեսի ընթացքում մոտ 3 տարի աշխատել ենք այս փաթեթի վրա, սերտ համագործակցել ենք Եվրոպայի խորհրդի Երևանյան գրասենյակի հետ, միջազգային փորձագետների հետ, ունենք դրական եզրակացություններ այս փաթեթի վերաբերյալ, և օրենքի մակարդակում ինքը կարգավորվող հարց է, և կարծում ենք հնարավոր բոլոր այն խնդիրները, որոնք այս ամբողջ ընթացքում, արդեն 25 տարիների ընթացքում արձանագրվել են գործնականում, թե
այլ իրավական ակտերի հետ, բացերի եւ անհամապատասխանությունների հետ, կարծում ենք, որ այստեղ այդ հարցը կարողացել ենք լուծել։ Ինչ վերաբերում է կատարման ենթակա մյուս ակտերին, օրենքը որևէ հստակ առանձնահատկություն այս կամ այն տեսակի կամ խումբ կատարման ենթակա ակտի վերաբերյալ տենց կարգավորում հատուկ առանձնահատկություն չի նախատեսում, որովհետև իրենք բոլորն էլ ըստ էության կատարվում են նույն տրա, պիտի կատարվեն նույն տրամաբանությամբ և հարկադիր կատարման գործիքները հավասարապես պիտի տարածվեն բոլոր դեպքերի համար և բոլոր դեպքերում նույն գործիքակազմով պիտի աշխատեն հարկադիր կատարողները։ Այսքան։ Աստի միջազգային փորձագետների կարծիքով սա լրիվ բավարար է եւ հիմնականում մեր ուսումնասիրություններն են, ինչքան որ հասցրել ենք, բոլորը օրենքի մակարդակով են, օրենսգրքով չեն կարգավորվում եւ կարծում ենք այս մասը։ Շատ կարճ ուղղակի արձագանք եմ ոչ դրամական պահանջների մասով, իմպերիալ օրինակը վառ օրինակներից մեկն է, թե ինչպես չի կատարվում օրինական ուժի մեջ մտած դատական ակտը եւ կարծում եմ բազմաթիվ կարող են լինել նման դեպքերը, երբ օրինակ նույն ներողություն խնդրելու, հարկադրելու մասին որոշումները ուղղակի չեն կատարվում։ Իդեպ քրեական օրենսգրքի 357 հոդվածն է նախատեսում, արդյոք անդրադարձ կա այս պատետում այդ հոդվածին, չգիտեմ, խստացման կամ համման կամ վերափոխման որևէ այլ ձևով, թեզի նաև լավ քննարկումներ ծավալվեն ըստ էության ոլորտային հատվածների հետ նույնպես, փաստաբանների պալատն է, չգիտեմ, նոտարական պալատն է, տարբեր նախ այս մասնագիտական հատվածների հետ, որտեղ ի վերջո առնչվում է նաև իրենց, եւ երկրորդը հասարակական կազմակերպությունների հետ, հատկապես իրավունքի պաշտպանության ոլորտում հանդես եկող կազմակերպությունների հետ։ Այսքան։ Շնորհակալություն, Կարլիա։ Շնորհակալություն, վերջից ձեր վերջի միտքը շարունակեմ, պարոն Մինասյան, քննարկումները, հանրային քննարկումները իրականացվել են բոլոր այն համայնքի հետ, ովքեր որևէ առնչություն ունեն կատարողական վարույթում, փաստաբաններ, դատարաններ, դատավորներ, պետական մարմիններ, վարչական մարմիններ, ում կատարման ենթակա ակտերը կատարվում են, այդ քննարկումները իրականացվել են, բոլորի կարծիքները հավաքագրվել են եւ տեղ են գտել ես նախագծում բոլորի առաջարկները։ Ինչ վերաբերում է 507 հոդվածին, այո, դա այսօր արդեն գործող օրենքից է, որի վերաբերյալ հատուկ ես նախագծով առաջարկ չկա փոփոխելու կամ որևէ, այստեղ խնդիրը ձեր վկայակոչած հարցի ամեն դեպքում պետք է հիմնավորվի, կարծում եմ, դատական ակտի միտումնավոր կամ որևէ ակտի միտումնավոր, չէ, դատական ակտի միտումնավոր չկատարելը, որը կատարողական վարույթի դաշտից դուրս է, ամեն դեպքում այս աստրենթը հենց ուղղված է այդ հարցերը լուծելու համար։ Ձեր վկայակոչած օրինակը նորից եմ ասում, ինձ ծանոթ չի, ես շատ մանրամասները չգիտեմ, բայց կա նաև շատ բազմաթիվ օրինակներ, որ հենց այդ նույն ներողություն խնդրել կամ նմանատիպ այլ օրինակներով կատարվել են, փաստացի կատարվել են եւ շարունակվում են կատարվել։ Իհարկե կան խնդիրներ, կան չկատարումներ, որին մասով կարծում ենք, որ այս նոր նախագծով որոշակի արդյունքներ կարծանագրենք եւ չկատարումներ չեն կունենա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այլ հարցեր հիմնական զեկուցողին։ Հարցեր չկան, խոսք փոխանցում հարակի զեկուցող Տիգին Դավայանին, հարակի զեկուցում ներկայացնելու համար խնդրեմ։ Շնորհակալություն։ Իրականում նախագիծը շատ ծավալ ունի եւ շատ մեծ փոփոխություններ են այնտեղ ներառված։ Պարոն Բալյանը ներկայացրեց բավականին մանրամասը։ Նախագծերի փաթեթի նպատակը միասնական իրավաբանական հասկացությունների կիրառմամբ ավելի համակարգված և բազմակալելի կարգավորումների սահմանումն է, որի արդյունքում ակնկալում է ապահովել կատարողական վարույթի մասնակիցների առավել արդյունավետ պաշտպանությունը։ Նախագծի ընդունման արդյունքում ակնկալվում է ապահովել կատարողական վարույթի վերաբերյալ օրենսդրության կանխատեսելիությունը, որոշակիությունը, նախադրյալն է ստեղծել նաև օրենքի առավել ճիշտ մեկնաբանման և կիրառման համար։ Կարծում եմ, որ այս օրենքի ներդրումը շատ կարևոր է, հաշվի առնելով, որ ԴԱԿ-ի օրենքը 1998 թվականներ ընթված եւ արդեն բավականին հնացել է, ստեղծված պայմաններում բազմաթիվ փոփոխություններ են կատարվել, այլ նոր օրենքների նոր փոփոխություններ ունենք եւ
Կացում եմ, եթե խնդիրներ լինեն եւ խնդիրներ տեսնենք առաջինից եկող ընթացում կարող ենք քննարկել, ծավալ ունեմ բավականին զուտ դրա համար եւ խնդրում եմ կողմ քվեարկել նախագծին, շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Դավոյան, հարցեր հարակից զեկուցողին չկան հարցեր, հարցը կբացենք մտքերի փոխանակության համար ելույթներ, ելույթների կարիք չընդեմ բարմինեսը։ Շատ կարճ, իսկապես մեծ ծավալի փոփոխություններ են եւ համակարգային փոփոխություններ են, նկատի առնելով նաեւ եվրոպական դատական պրակտիկայի ներմուծման կարևորությունը, պրակտիկային բազմաթիվ բացասական դրսևորումների նկատի առնելը այս փոփոխությունների շրջանակում, բայց չափազանց կարևոր է, որպեսզի այս միջև ինքը վերջնական ընդունվի եւ որքան հասկացա 25 թվականի հունվարի 1-ից է նախատեսում գործողության մեջ տնել, այս ընթացքն օգտագործել նախ բավականին լուրջ կարծիքներ հավաքագրելու եւ նաեւ հանրությանը տեղեկացնելու առումով, ինքը համակարգային փոփոխություն է։ Եվ երկրորդը, այնուամենայնիվ օգտվելով առիթից, ուզում եմ որպեսզի մեր հանրությունը իմանա այն օրինակը, որ ես բերեցի, ցավոք սրտի պատահական օրինակ չէ։ Այդ օրինակը այսօր էլ շարունակվում է պահպանվել։ Ըստ էության, դատախազությունն ու քննչական մարմինները, պարոն Բալյան, անգործության են մատնված այս ուղղությամբ կամ ուղղակի հովանավորվում են անձին, ով դատական ակտով հարկադրվել է ներողություն խնդրել։ Որևէ այլ բացատրություն ես այստեղ չեմ տեսնում, չեմ գտնում, որտեղ հարկադիր կատարման ծառայությունը չի կարողացել ապահովել այս վարույթը, փոխանցել է գործերը քնչական մարմիններին, ու քնչական մարմինները արդեն երկրորդ տարին է լրանում, ոչ մի, կրկնում եմ, ոչ մի առարկայական բան չեն արել, որտեղ համենայնպես մեր հարցերինի պատասխան ոչ մի ողջամիտ բացատրություն չկա, գտնվում է նախաքննության փուլում, վերջ։ Այսինքն Արման Բաբաջանյանին չեն գտել, փախած է նա, հետախուզում է հայտարարված, ի՞նչ է արված, ոչ մի բացատրություն չկա, ընդ որում թե որպես պահանջատեր անձ և թե նաև որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ով այս գործով շահագրգռված է, մենք այդպես էլ ինֆորմացիա չենք կարողանում ստանալ։ Շատ կարևոր է, որ այս օրենքի անցումային դրույթներում այս եւ նմանատիպ բազմաթիվ հարցեր իրենց արդյունավետ լուծումները ունենան այս նոր ինստիտուտի ներդրումը։ Աստղետի ինստիտուտը, այո, կարևոր ինստիտուտ է, դրամական պահանջ, պարտավորություն նաեւ պարտապանի նկատմամբ, որպեսզի ինքը կատարի այդ գործողությունները, բայց շատ կարևոր է նաեւ քրեական օրենսգրքի 507 հոդվածի այդ լույսի ներքո վերանայումը արդեն, որ պահից սկսած է դա սկսում գործել, արդյոք համաչափ է այս աստրետի ինստիտուտից հետո շարունակաբար անձի վարկագծի դրսևորումը, երբ որ այսքան դրամական նույնիսկ բեռի տակ, ակնհայտ է, որ այդ մարդը, եթե չի կատարում այդ, կամ այդ սուբյեկտը, որը չի կատարում այդ դատական ակտ օրինական ուժի մեջ մտած, դա նաև անարգանք է Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Հայաստանի Հանրապետության անունից ընդունված, հրապարակված դատական ակտը չի կատարվում եւ հետեւողականորեն չի կատարվում, կամ այնպիսի մի մեխանիզմ գործադրվի, որը շատ ավելի ծանր հետեւանքներ կունենա այդ անձի համար, նյութական հետեւանքներ ես նկատի ունեմ, որպեսզի ստիպի այդ տիպի անձանց նկատմամբ կիրառվի շատ ավելի խիստ պատասխանատվության միջոցներ, այսքանը։